Հիջազի երկաթուղի։ Թուրքիան վերակենդանացնում է օսմանյան վաղեմի նախագծերը։ Թուրքիան ակտիվորեն առաջ է տանում պատմական ցամաքային երթուղու վերականգնումը, որը Սիրիայի տարածքով կրկին կկապի իր տարածքը Հորդանանի և Պարսից ծոցի պետությունների հետ։ Առևտրի նախարար Օմեր Բոլաթի խոսքով, միջանցքի գործարկումը նախատեսված է 2026 թվականին։ Ենթադրվում է, նախագիծը կմիավորի տարածաշրջանի տնտեսական տարածքները և կբացի Անկարայի, Դամասկոսի և Ամմանի փոխգործակցության նոր փուլ։ Թեստային փոխադրումներն արդեն իրականություն են։ Թուրքական բեռնատարները ժամանակ առ ժամանակ անցնում են Հորդանան, այնուհետև Ծոցի երկրներ։ Սիրիայի տարածքով տարանցման վերսկսումը դարձել է ոչ միայն լոգիստիկ բարելավում, այլև կարևոր քաղաքական ազդանշան։ Ակնկալվում է, նոր մայրուղին հնարավոր կդարձնի բեռների առաքումը մեկ շաբաթից էլ պակաս ժամանակահատվածում, ծովային երթուղիների համեմատ կրճատելով տրանսպորտային ծախսերը մոտ 40%-ով։ Դա Թուրքիային զգալի գնային առավելություն կապահովի Պարսից ծոցի շուկաներում։ Ռազմավարական նշանակություն Թուրքիայի համար հայտնի է, Էրդողանը երազում է օսմանյան ժառանգության և տարածաշրջանային կապերի վերածննդի մասին։ Իրաքի և Անատոլիայի միջև ցամաքային միջանցքը տեղավորվում է Անկարայի երկիրը տարածաշրջանային լոգիստիկ հանգույցի վերածելու ավելի լայն ծրագրի մեջ։ Կարմիր ծովում և Միջերկրական ծովի արևելյան հատվածում անկայունության խորապատկերին Թուրքիան ձգտում է նվազեցնել կախվածությունը ծովային ուղիներից, տանելով Եվրոպան, Մերձավոր Արևելքը, Պարսից ծոցը և Կենտրոնական Ասիան կապող ավտոճանապարհային և երկաթուղային գծերի զարգացումը։ Տնտեսագետների կարծիքով նախագիծը կարող է կտրուկ մեծացնել Թուրքիայի արտահանումը շնորհիվ Ծոցի աճող շուկաների անմիջական հասանելիության։ Դրա հետ մեկտեղ, մասնագետների կարծիքով, ցամաքային ճանապարհի զարգացումը կարող է ուժեղացնել ճնշումն արաբական առաջատար նավահանգիստների Ջիդդի և Աքաբայի վրա, որոնց հավանաբար անհրաժեշտ կլինի ենթակառուցվածքի արդիականացում՝ տարածաշրջանի փոփոխվող լոգիստիկ քարտեզին հարմարվելու համար։ Նախագիծը բախվում է լուրջ դժվարությունների։ Հիմնական խոչընդոտները պատերազմից ավերված սիրիական ճանապարհներն են։ Եթե աշխատանքներն ավարտվեն ժամանակին, 2026 թվականը կարող է շրջադարձային կետ լինել տարածաշրջանի լոգիստիկայի և առևտրի համար։ Նոր երթուղին խոստանում է ոչ միայն տնտեսական օգուտներ, այլև երկար ժամանակ խզված մնացած կապերի վերականգնում։ Մերձավոր Արևելքը թևակոխում է նոր դարաշրջան, երբ տանկերի և հրետանու փոխարեն բեռնատարներ և գնացքներ են շարժվում։